Սոցիալական ծրագրով առաջին անգամ գործակցում են Բիլայնն ու Սոս մանկական գյուղերը։ Բարեգործական հիմնադրամի հետ մեղվագույն օպերատորը կիրականացնի թվային տեխնոլոգիաների հետ աշխատելու հմտությունները երիտասարդների համար ծրագիրը։ Հաջողության հասնելու համար այսօր առանցքային դեր ունեն թվային տեխնոլոգիաները։ Բիլայնը որպես երկրի առաջատար կապի օպերատոր կարևորում է տեղեկատվական տեխնոլոգիաների վերաբերյալ գիտելիքների զարգացման ուղղված ծրագրերը, հատկապես երիտասարդների շրջանում։ Սոս մանկական գյուղերի բարեգործական հիմնադրամի հետ այս համատեղ ծրագրի շնորհիվ Տավուշի մարզի երիտասարդները հնարավորություն կստանան ձեռք բերելու նոր տեխնոլոգիական գիտելիքներ և հմտություններ, որոնք օգտակար կլինեն նրանց ուսման մեջ ու աշխատանքում և կօգնեն կառուցել իրենց ապագան, դարձնելով կյանքն ավելի լավը։ Ծրագրի նպատակն է մարզերի երիտասարդներին հնարավորություն ընձեռել ձեռք բերել գիտելիքներ ժամանակակից տեխնոլոգիաների և դրանց զարգացման միտումների վերաբերյալ, նաև աջակցել երիտասարդներին մասնագիտական կողմնորոշման հարցում։ Ծրագրի շրջանակում Սոս մանկական գյուղեր բարեգործական հիմնադրամի Իջևան մասնաճյուղում կբացվի համակարգչային լսարան, որտեղ երիտասարդները կանցնեն վեբ դիզայնի և գրաֆիկ դիզայնի դասընթացներ։ Այս ծրագիրը կարծում որ բավականին հաջողված ծրագիր է և լավ արդյունքների մենք կհասնենք, որովհետև արդեն իսկ հանդիպել եմ առաջի խմբի մասնակիցների հետ, բավականին մեծ սով իրոք կա երիտասարդների մոտ, և նախանձելի է, թե ինչպիսի ուշադրությամբ, ինչպիսի եռանդով նրանք փորձում են ձեռք բերել գիտելիքներ։ Վեբ դիզայնի և գրաֆիկ դիզայնի ուսուցում դասընթացներն իրականացվելու են 1 տարվա ընթացքում 4 փուլով։ Ծրագրին կմասնակցի սոցիալապես խոցելի ընտանիքներից ընտրված 60 երիտասարդ։ Սոնա Սաֆարյան, Արման Ղարիբյան, Arm News.